Եվ ինքը Տեր Հիսուս նրանց հետ խոսելուց հետո դեպի երկինք վերացավ և նստեց հոր աջ կողմը։ Մարկոս ավետարանիչն այսպես է հիշատակել Քրիստոսի համբարձման մասին։ Վկայություններ կան նաև Ղուկասի ավետարանում գործկառակելություն։ Հարությունից հետո Քրիստոս 40 օր մնում է երկրի վրա և երևում իր առաքյալներին, ուսուցանում նրանց իր վարդապետությունը։ Վերջին օրը օրհնում է նրանց և պատգամներ տալիս, հետո միայն համբարձվում երկինք։ Իր առաքյալներին իր եկեղեցուն այսինքն տվեց հետևյալ ուղերձը. «Գնացեք, ուսուցանեք բոլոր հեթանոսներին, ինչ որ ես ձեզ սովորացրի, դուք էլ նրանց սովորացրեք, և նրանց մկրտեք հանուն հոր և որդվո և օգուին սրբո»։ Այսինքն մկրտության խորհուրդը դրեց և ամենաթանգը մարդու համար ինչ խոստում տվեց Աստված. «Եվ ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը»։ Հայ առաքելական եկեղեցին Քրիստոսի համբարձման տոնը նշում է Սուրբ Հարության տոնից 40 օր անց։ Ժողովրդի կողմից սիրված այս տոնն այսօր, մայիսի 10-ին, մեծ շուքով նշվեց նաև Արաբկիրի նորակառույց եկեղեցում։ Նախ հավատացյալները մասնակցեցին Սուրբ և Անմահ պատարագի, պատարագիչը դեր Հրանտ Քահանա Մանուկյանն էր։ Խորան էին բարձրացել նաև եղբայրներ Գևորգն ու Հովանեսը։ Հասակակիցները դասերից հետո Բաք են շտապում, տղաները քանաքեր Զեյթուն համայնքից դեպի Արաբկիր, շապիկ են հագնում, մասնակցում եկեղեցական արարողությունների, և այդպես արդեն մի քանի ամիս։ Ամեն անգամ գալիս եմ այստեղ ժամերգությունների և պատարակների, ուզում եմ ամենտեղ այս եկեղեցում կոնկրետ մասնակցություն ունենալ, քանի որ այստեղի մթնոլորտը շատ ընկերական է, առաջին անգամ բարձրացա խորան, ճիշտ ասեմ, մի քիչ անհանգստանում էի, որովհետև այդքան չէի շատ բարձրացե, բայց ամեն այդ մթնոլորտը ինձ այնպես անում, որ այդ մեջից կուտակված այդ ադրենալինն արդեն պակասի և աշխատում ես չլարվես, ոնց որ քո երկրորդ տունը ընտանիքը լինի։ Քեզ դու լարված ես գում, բայց այդ ամեն ինչը պետք է թողնես և մտածես Աստված քո հետ է և ամեն ինչ լավ կլինի։ Տոնական պատարակից հետո հավատացյալները շտապեցին եկեղեցու Բաք, Արաբկիրի հայորդաց տանսաները, էլիտ պարային համույթն ու անհատ կատարողներ նորը վերածեցին իսկական տոնախմբության։ Քրիստոսի համբարձման տոնը ժողովուրդն անվանում է նաև Ջանգյուլում։ Ավանդույթի համաձայն Ջանգյուլումին մասնակցում են չամուսնացած աղջիկները։ Ջրով լի կժերի մեջ ծաղիկներ ու զարդեր են գցում, հավատում, որ նա, ում զարդը կժից առաջինը հանվի, շուտով պիտի ամուսնանա։ Մյուսներին խրատներ են բաշխվում։ Արաբկիրի եկեղեցու Բաքում հավաքված բոլոր մարդկանց բարեմաղթանքներ բաժանվեցին։ Աննա Կարապետյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։